Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Կասեք, ինչի համար եք արժե եկել Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի գործընթաց սկսելու հետ կապված արդեն տարբեր քայլեր իրականացրել եք, սա հերթական քայլերից մեկն է։ Այո, սա մենք գտնվում ենք անվստահության գործընթացի հերթական փուլերից մեկում։ Մենք հիմա գտնվում ենք ընդդիմության դիմադրության պատը հաղթահարելու փուլում։ Այս պահի դրությամբ անվստահության գործընթացին դեմ է Ռոբերտ Քոչարյանը եւ նա իր այդ կարծիքը պարտադրում է Հայաստան խմբակցության պատգամավորներին, ինչպես գիտեք, մինչև չհաղթահարենք ընդդիմության դիմադրությունը այս փուլում, այսինքն այս պայն տարօրինակ իրավիճակ է, հանրությունը տեսնում է ու զարմանում է, որ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելուն խանգարում են, խոչընդոտում են ընդդիմադիրներ, այսինքն մարդիկ, ովքեր ընդդիմության դաշտում են աշխատել վերջին տարիներին ամենայն դեպս եւ ավելին ասեմ, նրանք 2021 թվականին ընտրողի ձայնը խնդրել են խոստանալով, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու են։ Ես դեռ չեմ անդրադառնում նրան, որ խոստացել են, որ կրելու ենք, բայց չեն կրել։ Ես այդ կետերին չեմ անդրադառնում, բայց շուտով նաեւ արդեն մանրամասն այդ մասով կվերլուծեմ։ Ես խոսում եմ պարզ նրա մասին։ Մարդիկ խոստացել են, որ նրանք հեռացնելու են Նիկոլ Փաշինյանին։ 4 տարի ոչ մի բան չեն արել, բացարձակ ոչ մի բան չեն արել այդ ուղղությամբ։ Իսկ անելու ընդամենը մեկ բան կար պարլամենտ շենքում, կար մեկ բան։ Դա անվստահության գործընթաց սկսելն է։ Մենք պարլամենտական երկիր ենք։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այս շենքում է գտնվում։ Որևէ այլ շենքում չի գտնվում, կառավարության շենքում չի, այդ Բաղրամյան 26-ում չի, այս շենքում է գտնվում իր իշխանությունը։ Եվ մենք այս շենքում ունենք, չէ՞ մարդիկ, ում մենք գործուղել ենք այստեղ այդ նպատակով, որպեսզի նրանք Նիկոլ Փաշինյանին հեռացնեն իշխանությունից։ Այդ մարդիկ 4 տարի ոչինչ չեն արել։ Եվ հիմա էլ հանրությանը համոզում եւ պարտադրում են, ասում են եկեք դե որ 4 տարի ոչինչ չեն կար, եկեք մի տարի էլ ոչինչ չանենք։ Բայց 26 ընտրություններին էլի կգանք, ինչ որ բաներ կասենք, ինչ որ խոստումներ կտանք։ Ընդդիմությունը այսօր երկու անհավասար մասերի է բաժանված։ Մարդիկ, ընդդիմադիրները մեծ մասը անվստահության գործընթացի օգտին է հանդես գալիս, այդ նախաձեռնության սատարման է սատարում է հանդես գալիս եւ մի փոքրիկ հատված կա ընդդիմության, ով Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կապրիզի, խմբային այսպես շահերի 2026-ին 10 հատ մանդատ ունենալու դրանով իր քաղաքական ներկայությունը ապահովելու այդ նպատակով, այդ պատճառով անընդհատ տորպեդահարում է Նիկոլ Փաշինյանին հեռացնելու միակ իրական օրակարգը։ Էին հրապարակել, պարոն Մարյան, ասում են միանալը ինչպես է լինել։ Այս պահին գոյություն ունի Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու նախաձեռնություն, տեխնացուն Դավիթ Համբարձումյանն է, այդ նախաձեռնության տակ է ընդամենը 6 պատգամավորի ստորագրություն։ Հետևաբար, ես ինչու եմ այստեղ։ Ես այստեղ եմ, որովհետև կան պատգամավորներ Հայաստան խմբակցությունից, ովքեր իրենց հրապարակային խոսքում, որը ես կտեղադրեմ իմ Facebook-յան էջում, որպեսզի դուք էլ համոզվեք, խոստացել են, որ եթե տեխնացու լինի, եթե նախաձեռնություն լինի, իրենք կստորագրեն։ Հիմա ես այստեղ եմ, որպեսզի պատգամավորներ Արտուր Խաչատրյանի, Աղվան Վարդանյանի եւ Ագնես Ախամոյանի վերցնեմ այդ ձևաթուղթը, պատիվ ունեմ խմբակցության գրասենյակից եւ գնամ այդ նշածս պատգամավորներին ասեմ, որպեսզի իրանք իրենց խոստումը կատարեն։ Միգուցե այդ դիսկոմունիկացիա կա այդ խմբակցությունների մեջ, միգուցե ինչ-որ խնդիր կա, չգիտեմ, միգուցե ամբիցիաների խնդիր կա, ես ամբիցիաներ չունեմ։ Ես կգնամ, սիրուն կվերցնեմ այդ թուղթը, միասին իրար հետ կգնանք կայցելենք այդ պատգամավորներին եւ հուսով եմ, որ այդ պատգամավորները անպայման պարտադիր, անպայման, որտեղ նախ խոստացել են, երկրորդն էլ իրենց գործունեությունը ամբողջությամբ միտված է ընդդիմադիր դաշտում աշխատելու համար։ Նաեւ ուզում եմ ասել, որ այդ 3 պատգամավորներն էլ ըստ էության դրական են արտահայտվել տեխնացուի նկատմամբ Դավիթ Համբարձումյանի մասով դրականում են արտահայտվել, այսինքն այստեղ խնդիրը տեխնացուն չի, նույնիսկ տեխնացուն դրական համբավ ունի, այսինքն որովհետեւ կասկած չկա տեխնացու հետ կապված, գործընթացը նախաձեռնել է ազգային ժողովի մի ամբողջ խմբակցություն, ում հետ իրեն գործընկերային աշխատանք են տարել 4 տարի։ Հետևաբար
չեմ կարծում որևէ խոչընդոտ, որևէ խնդիր լինի, իմ կարծիքով խնդիրը տեխնիկական է, այսինքն ինչ որ անհասկանալու ինչ որ իրար դիսկոմունիկացիոն, այսպես ասեմ, ավելի խնդիր կա, այդ խնդիրը եկել եմ այստեղ կլուծեմ։